Շնորհակալություն, բարև ձեզ։ Այսօրվա մեր հանդիպման նպատակը վերջերս ներքին գործերի նախարարության կողմից բանաստրական նախաձեռնության կարգով այսպես կոչված հաշվառման քննական ծառայությունների բնագավառում կատարված փոփոխություններ ներկայացնելն է, բայց քանի որ օրենքից բացի նաև հուլիսի 2-ին 2026 թվականի կառավարության նիստում կառավարությունը հավանության արժանացրեց նաև 2020 թվականի մարտի 26-ի 385 նորմատիվ որոշման մեջ փոփոխությունների նախագիծը, մենք բնականաբար նաև դրան կանդրադառնանք, որովհետև եւ օրենքի փոփոխությունը եւ կառավարության որոշման փոփոխությունները ունեն ընդհանուր համակարգային տրամաբանություն։ Նախ անդրադառնանք օրենքի փոփոխությանը, ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում կատարվել են փոփոխություններ եւ լրացումներ։ Այսպես եթե կարճ ձևակերպենք, խոսքը վերաբերում է վարելու իրավունքից զրկված անձանց վարելու իրավունքը վերականգնելու նոր ընթացակարգին, այսպես մոդելային փոփոխությանը։ Մենք իհարկե առիթ ունեցել ենք խոսելու այն մասին, որ մոդելային փոփոխություն ենք կատարում եւ վերաիմաստավորում ենք կոնկրետ հիմքով վարելու իրավունքից զրկված անձանց պարագայում այդ իրավունքը վերականգնելու ընթացակարգը։ Ես մի փոքր իհարկե ավելի դետալներին կանդրադառնամ, որից հետո Պարոն Չիլինգարյանը ավելի կիրառական մասով անդրադարձ կկատարի դիմելու եւ այլի կապակցությամբ։ Ինչ ենք մենք առաջարկում եւ ասեմ, որ այդ առաջարկի հիմքում նաեւ միջազգային փորձի ուսումնասիրությունն է։ Տարբեր երկրներում շեշտադրում է կատարվում վարորդի վարքագծի փոփոխության վրա։ Այսինքն, երբ անձը զրկվել է վարելու իրավունքից, մեխանիկորեն նոր քննություններ կազմակերպելը բնականաբար հեշտ է եւ դա հայտնի է եւ մինչեւ այս փոփոխությունները Հայաստանի Հանրապետությունում այդ կարգն է գործել, բայց նաեւ շատ են այն իրավիճակները եւ օրինակները, երբ շեշտադրում է կատարվում վարորդի վարքագծի վրա։ Օրինակ, լրացուցիչ վերապատրաստման են ուղարկում, օրինակ սահմանվում է փորձաշրջան սահմանափակ հնարավորություններով, ընդ որում այս տարբերակը մենք ընտրել ենք եւ հիմա այս դետալներին կանդրադառնամ եւ այլ տարբեր մոտեցումներ կան եւ մենք որոշեցինք գնալ այս ճանապարհով, ասեմ նաեւ, որ այս բոլոր փոփոխությունները նաեւ այն բանի արդյունքն են, որ մենք մեր քաղաքացիների հետ անընդհատ գտնվում ենք երկխոսության մեջ եւ սա առաջին օրինակը չէ։ Մենք վերջին տարիներին շատ մեծ ծավալի փոփոխություններ ենք կատարել եւ դրանք շատ հաճախ պայմանավորված են եղել քաղաքացիների կողմից ներկայացված դիմումներով, առաջարկներով, համատեղ կայացած քննարկումներով, որոնք իհարկե մասնագիտական ֆիլտրով անցնում են, բնականաբար, որովհետեւ մեզ համար շատ կարեւոր է անվտանգությունը։ Ի սկզբանե ասեմ, որ այս փոփոխությունը որևէ աղերս չունի անվտանգության նշաձողը իջեցնելու հետ եւ որևէ բան ներքին գործերի նախարարության կողմից չի արվում եւ չի արվելու անվտանգության հաշվին։ Սա ընդհանրապես մոդելային փոփոխություն է, որը մեր գնահատմամբ ավելի արդյունավետ է դարձնելու այս գործընթացը։ Հիմա մի քանի դետալների մասին, մինչև բուն այս հիմքին անդրադառնալ, ասեմ, որ մեր օրենսդրությամբ վարելու իրավունքի դադարումը ունի մի շարք հիմքեր։ Օրինակ, եթե դատարանի օրինական ուժի մեջ մտած վճռով անձը ճանաչվել է անգործունակ, եթե առկա է անձի հոգեկան, թմրամիջոցների կամ թմրանյութերի կամ հոգեներգործում նյութերի օգտագործման պայմանավորված հիվանդության կամ նրա առողջական վիճակը օրենսդրությամբ սահմանված պայմաններին չբավարարելու կամ չհամապատասխանելու մասին տեղեկատվություն։ Հաջորդ հիմքը առկա է վարելու իրավունքից զրկելու մասին դատարանի օրինական ուժի մեջ մտած դատական ակտ կամ այլ իրավասու մարմնի ուժի մեջ մտած ակտ եւ չորրորդ հիմքը այն է, երբ անձը մահացել է։ Ինչ ենք մենք այս խումբ հիմքերից առանձնացնում։ Այն բոլոր դեպքերում, երբ վարելու իրավունքից զրկելը կամ վարելու իրավունքի դադարումը կապ կունենա անգործունակ ճանաչվելու համապատասխանին կողմից թվարկված հիվանդությունների հետ, կապ կունենա դատարանի կողմից զրկումների հետ, կապ կունենա օտարերկրյա պետությունների իրավասու այլ մարմինների կողմից զրկելու հետ, ընթացակարգը որակավորման քննությունների միջոցով այդ վարելու իրավունքը վերականգնելու պահպանվում է։ Այս մասով ներքին գործերի նախարարությունը որևէ փոփոխություն չի կատարել։ Հետևաբար նաև ցանկանում ենք, որպեսզի հանրության մոտ թյուրընկալում չձևավորվի, թե որ հիմքն ենք վերանայել եւ ինչ է իրենց սպասվում։ Իմ կողմից թվարկված բոլոր իրավիճակներում եւ բոլոր հիմքերի առկայության պարագայում որակավորման քննությունների միջոցով վարորդական իրավունքի վերականգնումը շարունակում է մնալ ուժի մեջ։ Եվ իհարկե այստեղ արդեն անդրադառնանք բուն կարգավորմանը, իսկ այս պարագայում որ հիմքին ենք մենք անդրադարձել։ Այստեղ առնվազն երկու նախապայման է պետք, այսինքն նախագծի արդեն օրենքի շահառու են հանդիսանալու այն անձին, որոնց վարելու իրավունքը դադարել են, այսինքն վարելու իրավունքից զրկվել են Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից կայացված եւ ուժի մեջ մտած վարչական ակտով
Երկրորդ շատ կարևոր նախապայմանը այն է, որ այդ վարելու իրավունքը պետք է անձին տրամադրված լինի Հայաստանի Հանրապետության իրավասու մարմինների կողմից։ Երկու նախապայման այս պահին։ Վարելու իրավունքը պետք է տրամադրված լինի Հայաստանի Հանրապետության կողմից եւ վարելու իրավունքից զրկումը պետք է իրականացված լինի ոստիկանության Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից կայացված եւ ուժի մեջ մտած ակտի հիմքով։ Այս պարագայում, եթե այս երկու նախապայմանը մենք ունենք, ինչ ենք ասում ենք, վարելու հիմքը վերանալուց հետո, այսինքն զրկման ժամկետը ավարտվելուց հետո, 1 տարվա ընթացքում անձը կարող է դիմել, վճարել համապատասխան պետական տուժք, որը սահմանված է 50,000 դրամի չափով, եւ այս պարագայում առանց որակավորման քննությունների նրա վարելու իրավունքը վերականգնվում է, սահմանվում է վերականգնման օրվանից սկսած 1 տարվա փորձաշրջան, եւ քանի որ ես իմ խոսքում արդեն նշեցի, որ սա սահմանափակ հնարավորություններով փորձաշրջան պետք է լինի, 13 միավորի փոխարեն անձին տրամադրվում է 6 միավոր, որովհետեւ եթե մենք ինչ որ բան վարքագծային մոդելի իմաստով փոփոխության ենք ենթարկում, մենք նաեւ ուշադրության տակ ենք պահել այն հանգամանքը, թե ինչ գործիքական պետք է լինի վարորդի վարքագծի նկատմամբ։ Այնպես չի կարող լինել, որ որակավորման քննությունները հանում ենք եւ վարորդի վարքագիծը պետության վերահսկողական դաշտից կամ նրա հետագծելիությունը կորստյան է մատնվում։ Դրա համար նրան տալիս ենք սահմանափակ հնարավորություններ 6 միավորի տեսքով։ Իհարկե նաև սա հետևանք կունենա այն իմաստով, որ եթե սահմանված փորձաշրջանի ընթացքում նա 6 միավորը սպառել է, այսինքն այնպիսի խախտում է կատարել, որոնց համար հանվել է առնվազն 6, կարող է նաև 7, չգիտեմ, օրինակ մարդը կարող է ունենալ 1 չսպառված միավոր, բայց կատարել այնպիսի խախտում, որի համար ենթադրենք նախատեսված է օրինակ 4 միավոր։ Այս դեպքում 6-ը արդեն գերազանցեցինք եւ նա կզրկվի վարելու իրավունքից 1 տարի ժամկետով եւ ասեմ նաեւ, որ այս հնարավորությունից անձը կարող է օգտվել բացառապես 1 անգամ։ Ունենք նաեւ անցումային կարգավորումներ, որը կապ ունի նաեւ դիմելիության հետ, ժամկետների հետ։ Ես ինչպես խոստացել էի, խոսքը կփոխանցեմ պարոն Չիլինգարյանին, այնտեղ նաև շատ հետաքրքիր մանրամասներ կան նաև պետական տուրքի վճարման համար նախատեսված հաշվի համարի եւ այլնի հետ,